փոխտուր գնամ երրորդ երեխան հանեմ։ Բայ լարի, ասեց էս էլ եմ բերելու, որ վզի դնեմ։ Սենյակից հանեց ու կարիդորում տպեց գետի մի ջարդեց։ Ինչա որ այդ երեխեն մահանար։ Ես ուղեցել եմ իմ երեխեքը։ Դու չես ամաչում։ Ասի աղջի ջան, այդ ծխում ես էլ իախի, դու նոր ես բիթի, որ ես ծխում եմ։ Որ այդ փուճուր տղին անունը տալիս ենք, 77 հարգանե քուրա տալիս։ Չոք երեխա այդ քծել ես։ Եվ հիմա ես լավ պայմաններ չեմ ունեցել։ Դու մայր գոտվելու իրավունք ունես։ Կարիճը որ կարիճա, նա իրավ երեխեքին ոչ ոչ դու կարիճ էլ չես։ Այսքան դաժանություն դուք ոչ տեսել եք, ոչ էլ լսել եք։ Մամա Քոչարյան Նովա, Կիսաբաց լուսամուտներ այսօր երեկոյան 20:30-ին, բաց չթողնեք հայկական հեռուստատեսության TV1 Talk Show-ն ATV-ի եթերում։